Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Որոշման վերաբերյալ։ Ամենակարևոր հարցը չէ այս ժողովրդի կյանքում, հաճելի է, որ որոշակի առաջընթաց կա, բայց ակնհայտ է, որ ինքը քաղաքական գործունեության ոչնչությունները չեն վերացել, բայց առիթից օգտվելով ուզում եմ քորի շնորհակալություն հայտնել 100 հազարավոր մեր հայրենակիցներին, որոնք այս ընթացքում և իմ և իմ ընտանիքի հոսքը հետևացրել են, լրագրողներին, հանրային քաղաքական գործիչներին, Արցախահայության սփյուռքին, մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ձեզ մշտապես ներկայացնելու համար և իմ պաշտպանական թիմին։ Բոլորին շնորհակալ եմ, սա էլի անազատություն է, բայց անազատություն տնեցիքից հետ, էլի այսպես։ Եվ ասում եմ ազատություն մաղթել մնացած քաղաքանտարկյալներին և տնային կալանքը նույնպես քաղաքանտարկություն է։ Սմամելը չնոպրիատն է բոլոր դեպքերում, կյանքը և պայքարը շարունակում։ Երբ կփարատվեն կասկածները։ Ես ամեն ինչը դիմանալ շնորհակալ եմ բոլորին և դիտեմս ձեզ Պարոն Աշոտյան, երբ վերջնականապես կփարատվեն կասկածները, ինչի մասին նշում է դատախազը, դատավորը և այլ։ Գիտեք, հին անեկդոտ հիշեցի, պարոչիկ Ժեսկին ասում են երեխեք սիրում եք, ասում են երեխեքին չեն սիրում, բայց պրոցեսը սիրում է, մոտավորապես սիրում եք։